Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին Ֆրանսիայի հրապարակում է իմ գործընկեր Արմենուհի Հովսեփյանը, միանանք նրան։ Արմենուհի, բարի երեկո։ Բարի երեկո Լիլիթ, բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, Ֆրանսիայի հրապարակում հավաքվածները այսօր շեշտեցին, որ Ստեփանակերտում էլ է հանրահավաք տեղի ունենում, նշեցին նաև, որ դիմադրության շարժումը շարունակելու է պայքարը անկախ Արցախ ունենալու համար։ Այսօր հարթակ առաջինը բարձրացավ պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանը, առաջարկում եմ նրա ելույթից մեկ հատված լսել։ Հայաստանի Հանրապետության ինքնորոշման անկախության գաղափարը հարցականի տակ է։ Արցախի անվտանգությունը անորոշ վիճակում է, եւ այսօր այս պահին մենք առավել եւս վճռական պետք է լինենք մեկս մյուսի հետ թեւ-թեւի տված, թիկունք-թիկունքի տված պայքարելու անկախության համար։ Տարիներ առաջ շատ դժվար իրավիճակ էր մեզ պարտադրված պատերազմում, երկրաշարժի օրերին եւ նաեւ ամբողջությամբ շրջափակման վիճակում մենք կարողացանք մեր անկախությունը կերտել, կարողացանք ստեղծել հայկական բանակը, կարողացանք ստեղծել, ուզում եմ այդ բառերի վրա ուշադրություն դարձնեք, Արցախի պաշտպանության բանակը, եւ ովքեր այսօր ուզում են ասել, որ Արցախից հայկական զինված ուժերը պետք է դուրս բերեն, 90-ական թվականներին Արցախի պաշտպանության բանակ է ստեղծվել եւ 90%-ից ավելին տեղի հայկական ստորաբաժանումները հայ ժողովրդի հետ միասին կերտել են հաղթանակներ, եւ այսօր էլ այդ Արցախի պաշտպանության բանակը պարտավոր է լինել տեղում հայ ժողովրդի, Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար։ Մեր միասնականության վառ օրինակ է, խնդրում եմ այս բարերին ուշադրություն դարձնեք, Արցախի եւ Գյումրիի կապը իրենց հարազատներին թողնելով երկրաշարժի փլատակների տակ աղետի գոտուց չոկատներ էին կազմում եւ մեկնում Արցախ պայքարելու Արցախի անվտանգության համար։ Արցախում մարտական գործողություններին զուգահեռ աշխատանքային ջոկատներ էին կազմում, մեկնում Գյումրի աղետի գոտի օգնելու փլատակներից մեր համերկրացիներին հանելու համար, եւ փորձը ցույց է տալիս, որ այնտեղ, որտեղ որ մենք միասնական ենք եղել, այնտեղ ունեցել ենք հաջողություններ, այնպես ինչպես տարիներ առաջ Հայաստան եւ Արցախ միասնական անվտանգային գուռ համակարգ ենք ձևավորել, Հայաստանը եղել է Արցախի անվտանգության երաշխավորը, իսկ Արցախը եղել է ողջ հայկական այս լեռնաշխարհի սահմանապահը։ Այսօր մենք իրավունք չունենք Արցախի ժողովրդին Արցախը միայնակ թողելու։ Դեպ այսօր Ադրբեջանի նախկին արտգործնախարար Էլմար Մամեդյանը հայտարարել է, որ Հայաստանն ընդունել է Ադրբեջանի պայմանները խաղաղության պայմանագրի մասին։ Մենք այստեղ զրուցել ենք Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Ռուստամյանի հետ, նա նշեց, որ պարտադիր չէ Մամեդյանին լսել, հասկանալու համար, որ բանակցություններն ընթանում են Բաքվի սցենարով։ Առաջարկում եմ լսել նրա կարծիքը։ Այժմ իրականություն է դարձել, որ մենք ամեն ինչ իմանում ենք ուրիշներից, մեր իշխանությունները արդեն սովորություն է, որ կատարեն ժողովրդի թիկունքում, հետո կատարված փաստի առաջ մեզ կանգնեցնեն եւ մենք նոր դրան արձագանք ենք արդեն ուշացած։ Այս մարտավարությունն է, որ դեգրել է իշխանությունը, բայց Մամեդյարովին պետք չէ լսել, հասկանալու համար, որ գնում է ամեն ինչ ադրբեջանական սցենարով, առնվազն հայտարարությունը, որ կատարեց նույն Շարլ Միշելը, թե ինչի մասին են խոսել եւ ինչ հարցեր է քննարկվել, անգամ նախորդը, որ մեր համար անընդունելի էր, որտեղ խոսվում էր արդեն ոչ թե Լեռնային Ղարաբաղի որպես սուբյեկտի մասին, այլ բնակչության մասին, հիմա անգամ դա չկա։ Այսինքն ակնհայտ է, որ մենք գործ ունենք մի պրոցեսի հետ, որի համար հրապարակ էինք դուրս եկել, այս դիմադրության շարժումը ի վերջո երկու նպատակ էր, չէ՞, հետապնդում, ոչ հայաթափման Արցախի եւ ոչ Հայաստանի թուրքացմանը։ Հարգելի հեռուստադիտողներ, հանրահավաքի մշակութային մասն է այս րոպեներին մեկնարկել եւ հենց այս րոպեներին ելույթ է ունենում Արցախից երգչուհի Գայա Արզումանյանը։ Մենք շարունակում ենք այստեղ աշխատել, այլ մանրամասների դեպքում կմիանանք ձեզ այս պահին այստեղ։
այսքան ամ